Կորածորակիրը հեռուստադրամը երիտասարդերասան Հարություն Սարգսյանի համար դեբյուտային էր։ Թերթկետեմ լայֆի եզրույթում նա պատմել է առաջին անգամ եթերում հայտնվելու, կերպարի, թատրոնում խաղալու եւ այնտեղի ցածր վարձատրության մասին։ Ըստ Հարությունի Facebook-ում պատահաբար է կարդացել նախագծի համար հայտարարված կաստինգի մասին։ Մասնակցեցի, անցա առաջին փուլն ու գնացի փորձելու, որ դերն է ինձ առավել համապատասխան։ Այդ փուլն անցնելուց հետո գնացի վիդեոփորձի, փորձեցի Արթուրի կերպարը։ 3 օր հետո դերս հաստատվեց։ Սա հեռուստատեսային իմ առաջին նախագիծն է։ 2 տարի առաջ ավարտել եմ կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտը։ Աշխատում եմ Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում։ Այնպես չէ, որ թատրոնում շատ եմ աշխատել, բայց զբաղվածությունս ավելի շատ է եղել, քան հեռուստատեսությունում։ Անկեղծ ասած, առաջարկներ չեն եղել։ Քաստինգներից էլ ոչ բոլորի մասին եմ իմացել։ Մի քաստինգի էլ գնացել եմ, բայց չեմ ընտրվել։ Կորած օրագրից հետո նոր առաջարկներ դեռ չեմ ստացել, ասել է նա։ Դերասանի խոսքով կորած օրագրում իր կերպարը շատ է հավանել, որովհետև շատ լավ ու դրական կողմեր ունի։ Երևի ամենադրական կերպարն է, որ հենց այդպես էլ ներկայացվում է։ Ասպետական կերպարը փորձում է արդարություն հաստատել։ Իմ կերպարը սովորեցնում է չստել, արդար լինել։ Վեպը կարդալիս նույնիսկ հուզվել եմ, այն ինձ համար շատ հեքիաթային է գրված։ Արթուրի կերպարը կարծես ասպետ լինի։ Վեպի գլխավոր կերպարներից է, ուստի նրա հետ կապված տեսարանները շատ են։ Իհարկե սխալներ եւս գործում են, անսխալական մարդ չկա, բայց մյուս կերպարների համեմատ ավելի բարի է։ Վեպում, ֆիլմում խոսվում է երիտասարդներին վերաբերվող նուրբ թեմաների մասին, թեկուզ քիչ մարդիկ օրագիր ունեն, բայց նման մարդիկ կան։ Այն կերպարները, որոնց մասին խոսվում է վեպում, հիմա էլ կան։ Եթե չկան էլ, մարդիկ էկրանավորումը դիտելուց հետո կոգեշնչվեն ու կփորձեն նմանվել վեպի հերոսներին, նշել է նա։ Հարությունը նկատել է, որ այս պահին իր մեջ ստեղծագործական շատ էներգիա կա։ Մի քանի ներկայացման փորձեր ենք սկսել։ Ապրիլին Գոր Մարգարյանի «Թոքեր» ներկայացման պրեմիերան է։ Շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, կարծում եմ մարդկանց դուր կգա, ամեն ինչ անում եմ դրա համար, բաց եմ առաջարկների համար, եթե լինեն ինձ դուր կան, կհամաձայնվեմ։ Պետք է կերպարը, սցենարը, նախագիծն ինձ դուր կան, վերլուծեմ, նոր համաձայնեմ խաղալ, որպեսզի նախագծի կեսի չզղջամ համաձայնելու համար, ընդգծել է նա։ Քանի որ դերասանը նկարահանվել է հեռուստատեսային 1 նախագծում, նրանից հետաքրքրվել են, այն մասնագիտությամբ աշխատում է։ Թատրոնի աշխատողները շատ քիչ են վարձատրվում, բայց ինչ արած, սիրում ենք այդ աշխատանքն ու ամեն օր գնում թատրոն։ «Թոքեր» ներկայացումը օրինակ ուսանողական դրանից եկամուտ չունեմ, բայց մեծ հաճույքով մասնակցում եմ։ Մեկ այլ մասնագիտությամբ 1 ամսից ավել աշխատել չեմ կարող, եզրափակել է նա։